Գրագիտությունը միայն գրքերում չէ, այն մեր հարգանքն է միմյանց հանդեպ։ Երբ ընկերոջդ հստակ հայերենով ես գրում, դու ոչ թե պարզապես տեղեկություն ես փոխանցում, այլ ցույց ես տալիս, որ իսկապես կարևորում ես նրան։ Եկեք հաղորդակցվենք գրագետ, թե նամակներում, թե կյանքում։ Basic Skills for Life ծրագրի շրջանակներում մաթեմատիկական և բնագիտական հմտությունները կարևոր են մեր կյանքում։ Դրանք օգնում են նաև զարգացնել մեր ստեղծագործական հմտությունները։ Մաթեմատիկական հմտությունը մեզ օգնում է ճիշտ հաշվարկել, իսկ բնագիտական հմտությունները՝ ճիշտ որոշումներ կայացնել։ Այս հմտությունները մեզ ոչ միայն պետք է դպրոցում, այլ նաև ամբողջ կյանքի ընթացքում։ Թվային հմտություններ։ Էտվինինգյան նախագծերի ընթացքում ես սովորեցի օգտագործել թվային գործիքներ և ծրագրեր։ Նախագծի ընթացքում մենք պատրաստել էինք պաստառներ, տեսահոլովակներ և բլոգներ, ինչպես նաև տարբեր այլ աշխատանքներ։ Ես նաև սովորեցի աշխատել առցանց, կիսվել ֆայլերով և համագործակցել տարբեր երկրների աշակերտների հետ։ Քաղաքացիական հմտություններ։ Քաղաքացիական կրթության մեջ թիմային աշխատանքը մեզ սովորեցնում է համագործակցել, լսել ուրիշներին և միասին հասնել նպատակների։ Այն զարգացնում է պատասխանատվություն և փոխօգնություն, իսկ մշակույթի ճանաչումը օգնում է հասկանալ տարբեր ժողովուրդների արժեքները, հարգել բազմազանությունը և դառնալ ավելի գիտակից քաղաքացի։ Այս ամենը միասին ձևավորում է ուժեղ և համերաշխ հասկացություն։